Շարունակում ենք մեր եթերը, մեր հյուրերը էլի տաղավարում են, ես ուզում եմ սիրով ողջունել նրանց, որովհետև գիտեմ, որ նաև ձեզ համար սիրելի մարդիկ են մեր տաղավարում, Դեր Հովանը մեր հյուրը եւ Աշոտ Հովսեփյան ռեժիսոր։ Մենք այսօր տեսահոլովակի բարի լույս պրեմիերա ունենք։ Եվ մի քիչ խնդրում եմ պատմեք, եթե քիչ հետո նաև մեզ երկչուհին կմիանան, խոսենք մի քիչ ավելի մանրամասն նրա հետ, բայց հիմա մի քիչ տեսահոլովակի մասին։ Տեսավորվակը նկարեցինք շատ արագ, երևի մեկ օրում, որովհետև երկչուհին քիչ օրեր ուներ, ավելի շուտ այդ վերջի օրն էր, որ ինքը պետք է գնար միանգամից օթանավականին, եթե չեմ սխալվում, այնտեղ արագ-արագ նկարահանումները կազմակերպեցինք, չգիտեմ, շատ սիրուն տեսարաններով, Երևանի շատ մոտ տեղանքում է նկարահանվել այդ տեսավորվակը, քանի որ ժողովրդական ֆոլկլոր երգ ենք ներկայացնելու, պետք էր այնպես անել, որպեսզի գեղեցիկ տեսարաններ լինեն Հայաստանի սիրուն միջավայրով։ Դուք որպես տեսահոլովակի պրոդյուսեր, ես գիտեմ, դա ինչ դժվար գործ է, այդ արագության մեջ հեշտ է աշխատել, որովհետև շատ հաճախ այդ արագությունն է, որ կորցնում է որակը։ Իհարկե, մենք էլ մի քիչ ավելի շատ ժամանակ ենք պլանավորել, ուղղակի ոնց որ Աշոտը ասեց, մի քիչ շուտ ստացվեց ամեն ինչ, ու պետք էր վրաս հասցնենք, եղանակներ կեսից արդեն սկսեց վատանալ, ընդհանրապես ես կարծում եմ 4-5 ժամում նկարվեց ամբողջ տեսահոլովակը, բայց ոչինչ, կողենք, իհարկե կողենք։ Ինչի մասին է։ Դե եթե տեղեկեք Նուբարի բոյը, Նուբարի բոյը չինար է, այս երկը մի քանի ցենց անվանական ինտերպրետացիաներ ունի, բայց հիմնականում գիտենք, որ Նուբար անունը առաջ եղել է աղջկա անուն, Նուբարի բոյը չինար է։ Նուբարի բոյը չինար է երկն է։ Այո, շատերը ասում են, որ Թամար Կապրելյանը հենց նույն չինար աղջիկն է, բայց մենք նաև մտածել ենք այսպեսի տեսակ, որովհետև երգչուհին ինքը աղջիկ է երգը երգում, ու նաև մենք գիտենք, որ Նուբար անունը նաև տղամարդու անուն է, նաև մտածեցինք, որ հնարավոր է, որ հենց Նուբարը մեր Հայաստանն է, մեր հայկական լեռներն են, մեր հողն է, մեր ջուրն է, մեր ամեն ինչն է, դրա համար տեսահոլովակի մեջ երկչուհին է մենակ, ոնց որ գլխավոր հերոսուհին հենց ինքն է, որը որ այսինքն ուրիշ տղա Նուբար չունենք, որի բոյը չինար։ Ոչ, տղան ենք, ոչ աղջիկ ունենք, այո, ոչ մի ուրիշ հերոսուհի եւ հերոս չունենք։ Նուբարի բոյը չինար է, սա հայրենիքին է նվիրված։ Ի վերջո կարելի ասել, որ մեր բնորանին, մեր բնությանը, մեր հայրենիքին, այո, այո, կարելի է մի քիչ։ Լավ, ես կարծում եմ ավելի լավ է մեկ անգամ տեսնել, քան այսպես պատմել ու պատմել, որովհետև երաժշտությունը հնարավոր չէ պատմել, այն պետք է ուղղակի վայելել։ Նա հիմա պրեմիերա մեր եթերում, խնդրեմ։
Շնորհավորում եմ իհարկե տեսահոլովակի կապակցությամբ եւ իհարկե արդեն հերոսուհին տեսահոլովակի Թամարը տաղավարում է Լույս բարի։ Լույս բարի։ Լավ եք։ Շատ, մերսի։ Հիմա պրոդյուսերը եւ ռեժիսորը նստած են ձեր կողքին, կարող եք բողոքել, ինչ դուր եկավ, ինչ դուր չեկավ, ինչ բողոքներ ունեք, խնդրեմ։ Ինչեր։ Չամ էլ լավ էր։ Ինքը պիտի ասի, հա։ Հենց ինքը պիտի ասի, որքանով է ինչքանի վիդեո շուտին։ Նո, ամեն ինչ շատ բավական Արաք մեջ էր, չէ՞։ Արաք մեկ օրվա մեջ ամեն ինչ շուտերինք, կլիպը, բավական organized ենք, despite որ այդքան ժամանակ չունենք ամեն ինչի առ հետ բերենք, բայց we did it եւ կարծեմ շատ լավ եղավ կլիպը, so։ Նուբերտով ո՞ր երրորդ տեսահոլովակն է, որ արդեն ունեք։ Քանի՞ հատ կլիպ ունես։ Առաջին կլիպս։ Առաջին։ Հայերենով։ Դժվար է ձեզ հայերենով երգել։ No, actually դարբեր շատ դարբեր գսկա հայերենով երգել, քան թե անգլերենով։ Բայց ասի այդքան սիրահարված երգ է, որ հարութին հետ աս, you know, մեկ երկու տարի, մենք մի մոտ արմես երկու տարի առաջ երբ նա անցած զարի ձայնագրեցին, ճիշտ ասած, հետո էս վերջերս ամառը, որ եկավ Թամարը, որովհետև մենք նվակ ծրագիր ունենք Թումոյում, դրանից հետո ասացինք, արի մի հատ նորից ծայնագրենք ու վերջապես տեսա լավակ նկարենք, դա ստացվեց, հա։ Yeah, yeah. Եվ մարդիկ շատ like response-ը շատ լավ եղել է։ Հա։ Երկին շատ գերեթիկ երգ է եւ հայերի համար շատ հարազատ։ Ես անգամ հիշում եմ, որ ես ուսանողական տարիներին եւս երգել եմ այս երգը, եւ իհարկե ընտրությունը տեղին էր, որովհետեւ անշուշտ յուրաքանչյուր հայ չէր կարող անտարբեր լինել այս երաժշտության, այս երգի նկատմամբ։ Հաջորդը, որ գուցե կպլանավորեք, հա, էլի հենց այս ժամանակների, որովհետև շատ կան այսպիսի երգեր, որ հայերին շատ հոգեհարազատ են, պիտի ընտրեք այդպիսի, որովհետև շահայկան է, ինչպես տեսնում եմ, ստացվում։ Դա ճիշտ ասացի ծրագրեր։ Ոչ, բայց արդեն ուրիշ երգի վրա ենք հիմա աշխատում։ Որն է, էլի հայկական է։ Հայերենով։ Հայերեն կամ չէ, անկեղծ ասած, դա կարող ենք ասել, որ ուզում ենք փորձել գուցե Եվրադեսլի համար։ Ահա, այսինքն անգլերենի եւ հայերենի mix է, այո, ով է գրել։ Մի քիչ շատ կողներ կա երկու գրամ, բայց Հարութը, ես, նվակին մասնակիցները, երեքից երեքը օգնեցին, եւ Սեբու Սիմոնյան Ամերիկայից։ Մի երկի վրա այդքան մարդ աշխատում, ի՞նչ է ստացվում վերջո։ Ամեն մեկն իրենն է առաջանելու, վերջո ի՞նչ է ստացվելու։ Հա, Աշոտը կողքից լսել է, տենց որ Թամար, հետաքրքիր, ասացիք, որ հայերենով ուրիշ կերպ եք զգում կամ ուրիշ կերպ եք կատարում, ի՞նչն է, ի՞նչն է տարբեր, լեզուն է ստիպում, ի՞նչն է ստիպում, որպեսզի դուք ուրիշ կերպ զգաք երգը։ Նայր, հայրենիքիս there's a connection, քանի որ it's like my mother tongue, it's հայրեն գոհոսեի անգլերենն առաջ, so անգլերենը սկսա խոսել, երբ որ 5 տարեկան էի, so որտեղ եք մեծացել։ Ամերիկա։ Եվ Հունգաբրի։ Բայց Հայաստան միշտ գուքամ, ամեն ամառ գուքամ, քանի որ նվակին program-ը գնենք, նվակին մասին չենք խոսած, չէ՞։ Չէ։ Բան նվակը, բան է, it's like a music education հիմնադրամ է։ Եվ ամեն ամառ Հայաստան գուքանք եւ Թումոյին հետ այս program-ը գնենք երեք շաբաթվա համար, եւ նոր երդասարտների երգ գրել, սովորացնում ենք ոնց են երգում, ինչու համար այսպես է, ինչ ֆորմուլայով են այսպես գրում, հետո սովորացնում ենք ձայնագրել, հետո սովորացնում ենք թեթևի մեջ կորցիկավորել եւ վերջում էլ համերգ ունենալ։ Ու այդ միջոցով, այդ ծրագրի միջոցով ես այս տարի եմ մասնակցել առաջին անգամ, Թամարից հարցեց կուզենաս մասնակցել, մեծ հաճույքով մասնակցեցի ու այնքան լավ երեխեք ունենք մեզ այս երգում, որը ոճի արումով լրիվ ուրիշ են, էլի իրենք, այսինքն իրենք նույնիսկ հեչ գապ չեն զգում մեր էստրադայի հետ, իրենք այնքան նոր շունչ են դալիս այս երգում, ու մենք ուզում ենք իրենց օգնենք, ուտենց ստացվեց, որ իրենք էլ մեզ օգնեցին այս մեր նոր երգի մեջ, ու էլի համագործակցություններ կլինեն այդ երեխեքի հետ։ Փորձենք, որ իրենց training դանք ասենք, նայր, եթե արվեստական կորձերու մեջ, if you're interested in it, եթե գուզես ես նե գրնաս ես, մենք գրնանք քեզի, հոգնենք եւ կորց կդնանք եւ training ենք քեզի, որ գրնաս կարելի Ամերիկայի մեջ աշխատես կամ Եվրոպայի մեջ աշխատես as field-ներում մեջ։ Քանի տարի է, որ արդեն անում եք այդ ծրագիրը բարեգործական։ Երկու տարի։
Երկու տարի։ Այո։ Եվ այս երկու տարին միան ամառվա պրոգրամ եղել է, բայց քալ տարի 2018-ին ամբողջ տարին, it's going to be a year round program, միան ամառվա պրոգրամ չէ, բայց it's going to be a year round program. Եվ գարցեմ սեպտեմբերին Jerusalem-ը նվագի pop-up ենք քալ տարի։ Երուսաղեմն ու ցետենց չոր գարդ փոքր ինչ որ ծրագիր անել, էլի նվագի անվանդակ։ Թամար, դուք մասնագիտությամբ երաժիշտ եք։ Ինչ եք ուսուցանել միացյալ նահանգներում, ինչ եք կրթություն in just life. So yes, New York. Okay, so yes, Los Angeles in him. Andanikis Los Angeles Gabri Pites. Vetsa Dari Arach New York Pocha Tervetsa for Columbia University Ertam. So Hong Katsi music Chisovetsa. Angleren, Avli Angleren Servetsa, English Literature Servetsa Hon. Yevanang. That's so Ani Servetsa. I think in Yerazutunas a hobby. No hobby, no hobby. Չէ, I mean, մի 14 տարիկանին է սկսա երաժշտություն, այո, երգել, երգել, պիանո խաղալ։ Տանը ով էր երաժշտության ավելի մոտ, մայրիկը, հայրիկը։ Բաբաս։ Բաբաս շատ քերեցիկ ցայն ունի, պիանո խաղալ։ So definitely Baba's Gorman as talented singer. Շատ լավ։ Դե, եւս մեկ անգամ թույլ տվեք շնորհավորել։ Եվ այն ծրագիրը, որի մասին դուք ասացիք, իրապես այդ շատ ոգևորող է, որովհետև սովորեցնել գրագետ կազմել երաժշտություն, ինչու այդպես գրել, ծանոթ լինել առհասարակ այդ աշխարհին, սա եւս այն սկիզբն է, որ մենք կարող ենք ունենալ որակյալ երաժշտություն, որակյալ երկգրողներ եւ կատարողներ։ Եվ ամենից սկսվում է այդ մի փոքրիկ քայլից մեկի եւ մյուսները փորձում են շարունակել եւ օրինակ վերցնել։ Շնորհակալություն, որ մեր հյուրն էիք այսօր այս առավոտ։ Ընթացքում կփորձենք հետեւել նրան ստեղծագործական ընթացքին եւ եթե կլինեն իհարկե նոր տեսահոլովակներ այդ մեր ամենասիրելի հայրի սիրելի երգերի հիման ներքո, իհարկե մենք կունենանք նրան տաղավարում հյուր։ Իսկ այս պահին մենք կավարտենք այս փուլը մեր ծրագրի աստղագուշակով նրանք, ովքեր հավատում են եւ փորձում են խորհուրդ վերցնել, հետեւեք աստղագուշակի խորհուրդներին, խնդրեմ։